Ղարաբաղի խորհրդարանի բոլոր խմբակցությունները անընդունելի են համարում առանձ Ստեփանակերտի մասնակցության քրակի դաթարացման մասին պայմանավորվածության ձեռբերումը։ Ազատության հետ զրույցում խմբակցությունների ղեկավարները ընդգծեցին, դամի փորձը վերջնականապես դուրս մղել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացից։ Ղարաբաղի անշապման գծում սկիզբ առած ռազմական գործողությունները դադարեցին Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի գլխավոր штаբների պետերի Մոսկվայում ձեռք բերված բանակցային պայմանավորվածության արդյունքում, որը ուժի մեջ մտավ ապրիլի 5-ին։ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի ամենամեծ հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Թովմասյանի խոսքով պաշտոնական Ստեփան Ակերտի ներկայացուցիի սիացակայության պայմաններում նաման բայմանավորվացության կայացումը լուրջ մտահոգություն է առաջացրել ամբողջ Ղարաբաղցիների մտահոգություն ու ներկայացուցիչ չկան դա անսպասելի հարձակումը արդեն ասացվել է Արցախի բանակի կոգմից հայ զինվորու կասեցրել էր արդեն պետք էր այն տեղը փոխել ճշնամտ տարած եւ մարտի ելքը վճռել այնպես ինչպես եղավ 1994 թվականի մայիսի 12-ին Ռուսաստանի դաշնությունը, եթե մտահոգված էր այդ պատերազմը շատ կար ժամանակամիջոցում կառնացելու, թող ապրիլի 2-ին հայտարարել, որ մտահոգված է Տերունետ, որ լայնացավալ լայնացավալ պատերազմը, որը ընդանում էր Ադրբեջանի եւ Նոր Ղարաբաղի Հանրապետության մեջ։ Ընդամենը աշտոնական ապրիլի 2-ին ես լսեցի ռուսաստանի իշխանություններից, որ նրանք հետևում են իրադարձություններին։ Դա ի՞նչ է նշանակում այդ, այդ եդ, դիրավիճակը։ Ես միամի բան գիտեմ, որ մենք հույսը պետք է դնենք մեզ վրա։ Ըստ Թոիդա խմբակցության ղեկավար Դավիթ Իշխանյանի Մոսկվայում ձեռքբերված բանակցալավ պատմանավորվածությունը ակնհայտորեն նպատակ ունի նախադրյալներ ստեղծել, որը քի Ստեփան Ակերտը հետագայում իևս դուրս մնա բանակցային գործընթացից։ Ո՞նց <laughs> պետք է ասեմ, ça աննտունելի էր։ Եվ սա լավագույն արդի դեր նորից մեկ անգամ եւս հարավային կողմը ներգրավելու։ Բարեբախտաբար այդ ամենը բանավոր էր եւ գրավոր չէր եւ բարեբախտաբար գոնե այս հանգրվանում ունենք տեսում ենք որ ինձ 4-րդ աղանի զինադաթարի երակոն պստորագրված փաստաթղթի իրավական ձևաչափ դերևս գործում եւ պահպանվում է։ Վարդգես Բաղերյանը, ով գլխավորում է մեծությամբ 3-րդ ժողովրդավարություն խմբակցությունը, անիմաստ է համարում առանց Ստեփանակերտի մասնակցության որևէ պայմանավորվածության կայացումը կամ բանակցություններ վարելը ի վերջո այս հարցին լուծում կարող է տալ միայն արցախի բնակչությունը որը հետը մեր ճակատագրներն է որոշում ասենքան այդ ով է ին փոխարեն լուծում իմ հարցը ես որոյի մեկին լազորել եմ որպես արցախցի մոսկվայում ձերկերված պայմանավորվածությունը քննադատեց նաև անդիմադիր շարժում 88 խմբակցության ղեկավար է դու արտագաբեկյանը ճիշտ չէ Արնավազը Ղարաբաղը պետք է լիներ մասնակից։ Անդիմադիր Մեկ այլ վերացնունդ խմբակցության ղեկավար Հայկ Խանոմյանը ավելի խիստ դատական տվեց. նման պայմանավորվածությունը ուղակի նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը դադարել է գործոն լինել։ Ադրբեջանը ցանկանում է այս հարցակումով նաև 94 թվականին Արցախի դրաստորագրությունը իջիք դարձնել եւ հետեւաբար այդ հրադադարի պայմանավորվածությունը միկության այդ նպատակն ուներ։ Բարի բախտաբար դա որևէ ձև գրավոր համաձայնություն չդարձավ եւ չդարձավ զինադատարի նոր պայմանագիր